Ուկրաինական պատերազմի օրերին մշակվեցին եւ ստեղծվեցին զենքի եւ սպառազինության բազում տեսակներ։ Սակայն նրանցից միայն մի քանիսն է վիճակված կենդանի լեգենդ վերածվելու։ Այսօրվա մեր հերոսը նա շարքերում է, հիմնական տան T-34-ը։ Իսպանիա, նախորդարի 30-ական թվականներ, ամբողջ պետության տարածքում ընթանում է քաղաքացիական պատերազմ, հենց այստեղ հնչեցին առաջին ազդակները խորհրդային միության համար։ Պոտենցիալ հակառակորդի սպառազինությունում հայտնվել էր նոր զենք, որը ունակել խոսելու նախ տանկերը։ Խորհրդային միության ինժեներներին առաջադրվեց խնդիր մշակել առկա տանկերի զրահավորման մոդեռնիզացման կամ նոր տանկերի ծրագիր։ Այն տանկերը, որոնք 30-ականների կեսերին դեռ համարվում էին հեռանկարային, արդեն 30-ականների վերջերին չէին կարող այդպիսին լինել։ Սկսվեց որոնումը նոր տիպի տանկի։ Այդ ժամանակաշրջանում տանկաշինական բյուրոների առջև ծառացած էր կարևոր և բարդ ընտրություն՝ նոր տանկի համար ընտրել առավել գերակա ուղղություն, շարունակություն, զրահավորում թե հրանոթի զորություն։ Միխայել Կոշկին, ով արդեն մի քանի տարի հետո վերածվելու էր լեգենդի, այս հարցին նույնպես շատ պարզ պատասխան տվեց։ T-34-ում ինժեներները շատ լավ էին կարողացել համատեղել և կրակային հզորությունը, և շարժիչի հզորությունը, և զրային պաշտպանվածությունը։ Մասնավորապես զրահը արված էր մեծ թեկություններով, որը հնարավորություն էր տալիս մեծացնել զրահի պաշտպանվածությունը նույն զրահը ունենալու պայմաններում։ Անցնելով բոլոր փորձարկումները վերջին և ամփոփիչ փուլում, տանկին պակասում էր ամենակարևորը՝ տանկի անցած հեռավորությունը։ Ագնացող խնդիրը գլխավոր կոնստրուկտորը կրկին լուծեց իրեն բնորոշ եղանակով։ Ընդունվեց որոշում Խարկովից միջև Մոսկվա տանկը անցնելու էր իր ընթացքով։ Ցավոք տեղափոխման ընթացքում Միխայել Կոշկինը ստացավ թոքերի բորբոքում և կարճ ժամանակ անց մահացավ։ Սակայն անգամ կոնստրուկտորի մահվանից հետո տանկը շարունակեց իր փառահեղ ճանապարհը։ T-34-ը այնքան հեռանկարային էր, մանավանդ վառելիքը, որտեղ բենզին չէր կիրառում գերմանական տանկերի նման, այլ սոլյայուղ, այսինքն սալյարկա, ու այդ առումով T-34-ը ցույց տվեց մի ամբողջ ուղղություն, որով զարգանում է համաշխարհային տանկաշինությունը մինչև այսօր։ Երկրորդ համաշխարհային սկզբից մինչև վերջ Շպագին ինքնաձիգի պես այս տանկերը ամեն ուրեին և յուրաքանչյուր ճակատում, կարմիր բանակայինի կողքին, մոբիլության և խառը ստորաբաժանումների կիրառման հաշվին շատ հաճախ այս տանկերը իրենց վրա էին վերցնում ոչ միայն հակառակորդի բնագծերի ճեղքման ֆունկցիան, այլ նաև հանդիսանում էին հետևակի աջակցման մեքենա։ Տանկը ներգրավվում է հետևակի կողմից լուծվող խնդիրներին, այսինքն մասնակցում է համազորային մարտին։ Եվ T-34-ը երկրորդ համաշխարհայինի բոլոր փուլերում այնպիսի տանկ էր, որը կարողանում էր այդ խնդիրը լուծել։ Երկրորդ համաշխարհայինի ամենամասսայական տանկը ամբողջ պատերազմի ընթացքում արտադրվել ավելի քան 35,000 միավոր T-34, և սա ամենամին էլ պատահական չէ՝ արագաձգություն, մանևրականություն, հուսալություն և ինչ ամենակարևորն է, օգտագործման ձյունություն։ Հենց այս պատճառներն էին ընկած այս տանկի նման լայն տարածման հիմքում։ Միխայել Կոշկինի գաղափարները իսկապես փայլեցին պատերազմի ամենածանր օրերին։ Արտադրման պարզությունը հնարություն էր տալիս արագ կազմակերպել նոր տանկերի արտադրություն և վերանորոգել վնասվածները, այս կերպ լացնելով մարտական կորուստները։ Սրա վառ վկայությունն է, որ անգամ հայրական Խարկովի գործարանի կորուստից հետո արտադրությունը շարունակվեց։ T-34 տանկերի արտադրության ուղղակի թրիչքաձև աճ արձանագրեցին, որովհետև խորհրդային տանկաշինությունը ցույց տվեց, որ համաշխարհային առաջատար տանկաշինական համակարգերից մեկն է։ Համեմատության համար նշեմ, որ Գերմանիան պատերազմի ամբողջ ընթացքում բոլոր տիպի տանկերի արտադրությունով ներառյալ նաև ինքնագնաց հրետանային կայանքները ընդամենը 46,000-ից մի քիչ ավել միավոր կարողացավ արտադրել։ T-34-ների մյուս առանձնահատկությունը մոդեռնիզացման մեծ պոտենցիալն էր։ Ամբողջ պատերազմի ընթացքում տանկը կատարելագործում էր, ստեղծում էին նոր մոդիֆիկացիաներ, այդ թվում օգտագործում էր տանկի ընթացային մասը զրահտեխնիկա և սպառազինության նոր նմուշների ստեղծման համար։ T-34 տանկերի կառուցվածքը այնպիսի այնքան լավն էր, որ հնարավորություն տվեց դրա բազայի վրա ստեղծել մի քանի համակարգեր։ Խորհրդային բանակի զրահատանկային զորքերի առաջամարտիկների շարքերում շատ էին հայերը, որոնք իրենց մարտական մեքենաներով նորանոր հաղթանակներ էին կրում, անմահացնելով և բարձրացնելով ինչպես հյուրային, այնպես էլ ամբողջ զրահատանկային զորքերի անունը։
բազմում պատմությունների շարքերում էր, ինչպես ասոնցի Դավիթ տանկային շարությունը, այնպես էլ լեգենդար զրահտանկային զորքերի մարշալ Բաբաջանյանը, որի տանկերը մեկ անգամ չէ, որ ապացուցել են լավ սպառազինություն եւ ճիշտ ղեկավարումը հաճախ կարող են անհավանական խնդիրներ կատարել։ Այսօրվա մեր հերոսը անցած պատերազմից, սակայն երբեք չմոռացվող հաղթանակի վառ խորհրդանիշներից մեկն է։ Այրված, բազմում վնասվածքներ ստացած, սակայն միշտ մարտական շարքերում։ Այս զրահմեքենան մարմնավորումն է յուրաքանչյուր կարմիր բանակայինի, որ հանուն հաղթանակի եւ խաղաղության Մոսկվայից մինչև Բերլին հաղթարել է բազմ փորձություններ, անցել տիտանական պայքարի եւ զողությունների միջով, որպեսզի այսօր հպարտության պարտասանի պատիվ ունեն։